Արիերեգո ասենք Աստծո ժողովրդին Աստծո խոսքով իր սկսենք մեր այսօրվա քարոզախոսությունը Ուգաս 6-րդ գլուխ եւ 48 համարի մեջ այսպես է գրված Ասում է Դեր Իսուս այն որ իմ խոսքերս կլսե եւ կգադարե դես նմանացնեմ թե ում է նման նա նման է դուն շինող մի մարդու որը խորունցուց եւ հիմի վրա դրավ իր դունը նա խորունցուց եւ հիմի վրա դրավ ժայրի վրա դրավ հիմը Խորոնցուց նա խորացրեց եւ հիմա ժայրի վրա դրավ սա նշանակում է չշտաբել եթե մենք չենք խորացնում շտաբում ենք մեր մեկնաբանությունների մեջ մեր դեսությունների մեջ մեր քարոզությունների մեջ Լավ բան է խորունցնել, որտեւ հեղները եկան, անձրևը վազեց, փոթորիկը փչեց եւ այդ դունը չշարժվեց, որտեւ նա խորացել էր։ Եվ հիմա ժայրի վրա էր դրված։ Պետք է խորանալ։ Չգիտեմ, իմ գաղափարս այս է, պետք է խորանալ։ Պետք է խորանալ։ Չեմ սիրում մագերեսորեն քրիստոնյա դառնալ։ Չեմ սիրում Այն առաջի օրվանից որ դերը զիս կդավ, ես էլ իրեն կդա, բոլոր ջանքս, աղոտքս եղավ այն, դեր իմաստություն դուր, որ քու խոսքդ հասկանամ, ուզում եմ քու խոսքդ հասկանալ, անձամբ ես ուզում եմ հասկանալ, չեմ ուզում ուրիշի բացադրությունները, ուզում եմ խորանալ, մինչև այսօր, իմ բոլոր սերս, փափակս, Աստծո խոսքի մեջ խորանալ է, որպեսզի ես իմ դերոջս հնարավորին սահմաններում կարողանամ ավելի լավ ճանաչել նրան։ Խորանալ։ Մինչև այսօր նույն պայքարի մեջ եմ, կարդում եմ, սերդում եմ, ուզում եմ ավելի իմանալ։ Արդեն 37 տարի է, որ աբաշխարել եմ եւ դեր ամեն օր նոր բաներ եմ սովորում։ Ամեն օր հավատացեք, ամեն օր նոր բաներ եմ սովորում եւ հոգիս հրջվում է, հրջվում է, որ դրանից թանկագին բան չկա։ Այն ուրախությունը, այն ներքին ուրախությունը, որ Աստված տալիս է, դրանից ավելի երջանիկ բան չկա աշխարհում։ Փոխադարձաբար ես էլ ցանկանում եմ իմ ունեցած լույսը, որ դերոջից ստանում եմ, փոխանցել ուրիշներին։ Իմ փափակս է, որ իմ քույրերը, եղբայրները Աստծո խոսքի խորունկ ճշմարտությունները հասկանան իրենք։ Ես չեմ գալիս այստեղ ժամերս վատնելու։ Բամն է, եկանք, նստանք, լսեցինք, գնացինք։ Հետո ինչ։ Հետո ինչ։ Եվ դարևերջը եկավ, 5-րդ դասարանում մնացիր, որ պիտի փոխվեիր 6-րդ։ Հաջորդ տարին եկավ, էլի մնացիր նույն դասարանը։ Հա մնա նույն դասարանը, հա մնա։ Առաջ դիմություն չկա։ Հոգևոր զարգացում չկա, հոգևոր գիտելիքներ մեջ խորանալ չկա։ Որ կան էլեմենտար բաները բերի լսենք, սովորենք եւ քարոզենք։ Միշտ այբենարանը մեր ձեռքն է, ԱԲԳԴ-ը բերի սովորենք, գնանք։
Ես չեմ ուզում այդպես լինի։ Ես չեմ ուզում։ Ես շատ լավ դերյակ եմ իմ գոչումին, որ դերը գանչել է, եւ ես ուզում եմ իմ գոչումի մեջ հավատարիմ մնալ։ Ես չեմ ուզում, որ դուք ամեն անգամ գաթ ուդեք։ Ես ուզում եմ, որ դուք հաստատուն գերագույն ուդեք։ Ինչու համար ասեցի այս բաները, որովհետև եղբայրներս ինձ հիշեցրին, չեմ ասում զգուշացրին, հիշեցրին, որ քարոզախոսությունները բարդ են, եւ շատերը եղբայրներից քույրերի չեն հասկանում։ Ճիշտ ասած, ես չնեղվեցի, անգերդությամբ եմ ասում, բայց վշտացա, սրդիս մեջ ցավը զգացի։ Ես նախանձավոր եմ մեր ժողովրդին, ես նայում եմ Եհովայի վկաներին, նրանց փողոցները, մանեգորները, այնքան վստահ են իրենց գիտելիքների վրա, չես կարող շարժել նրանց։ Ինչու համար մեր հավատացյալները հոգևոր գիտելիքների մեջ պիտի չխորանան։ Ինչու համար։ Փառք Աստծո, ես բարձր ուսում չունեմ, խոսքի կողմանը անգիրտ եմ, բայց գիտության կողմանը ոչ, Աստծո գիտությունը շատ տեղից ունեմ։ Եվ բարձր բարեր, փիլիսոփ բայական խոսքեր չեմ գործածում, բանաստեղծական ոճով հրեդոր չեմ ես, ես աշխատում եմ իմ բարձ խոսքերը, որոնք ես ունեմ, իմ մթերանոցի մեջ մտքիս, այդ բարձ բարերով ձեզի Քրիստոսը ներկայացնել իր ամբողջությամբ։ Ինչու մենք պիտի չհասկանանք։ Չգիտեմ, ինչու պիտի չհասկանանք մենք։ Մի քիչ մեր մտքերը լարենք։ Մենք որքան բան հանձնենք մեր ուղեղին, նա այնքան ի վիճակի գլնի այդ բաները դանելու։ Եթե մենք չվստահենք մեր ուղեղին, նա գզլանա իր բարդականությունից։ Թող մեր մտքերը ձանրանան։ Մենք դրվենք, աղոթենք, որպեսի ավելի հասկանանք։ Մի բավականացեք քչով։ Քրիստոնեական կյանքը զարգացող կյանք է, հոգևոր կյանքի մեջ էլ, գիտության մեջ էլ։ Եղբայրը, երբ որ այստեղից կարդաց, Քրիստոսի իմաստությունը արադաբես բնագի ձեր մեջ, այդպես կարդաց։ Քրիստոսի մեջ է գիտության գանձերը։ Լավ, ընդառաջ գնալով մեր եղբայրների առաջարկին, ես պիտի աշխատեմ քարոզությունները ավելի բարձեցնել, ավելի մատչելի դարձնել հնարավորին սահմաններում, որպեսի մենք կարող լինենք ուրեմն հասկանալ, ուրիշ չարչ ունենք։ Բայց ես պիտի աշխատեմ աստիճանաբար անել այդ բանը, աստիճանաբար, որպեսի գդրուկ փոփոխություն չլինի։ Ես չեմ մեղադրում մեկին, քավլիցի, ես ով եմ, որ պիտի մեղադրեմ մեկին։ Ամեն մարդ տարբեր աստիճանի հավատք ունի, ամեն մարդ տարբեր ընկալելու կարողություն ունի ինքը։ Դասը մարդել մեկ չի, ինչպես ասում են, բայց ես գիտեմ, որ Աստծո ժողովրդի մեջ ամենադգարը
աշխարհի իմաստունից ավելի իմաստուն է, որտեղ նա ճանաչում է Քրիստոսին, որտեղ նա դավանում է Քրիստոսին, նա գիտի Քրիստոսի փրկիչ լինելը եւ կփրկվի, կփրկվի։ Բայց աշխատեք խորացնել, խորացնել։ Դուք գնացել եք ծովապ, այնտեղ ափին միշտ ալիքները շատ խոշոր են լինում եւ հարվածում են եւ բղդոր է լինում այնտեղ։ Դուք փորձեք նավագով մի քիչ խորանալ, տեսեք թե ինչ հանդարտ է։ Ծովի վրա հայելի վես է այսպես։ Մենք խորանանք, խորանանք Աստծո խոսքի մեջ, որտեղ երբ Իսրայելը անաբադի մեջ չվում էր, հաջախ դրդունչներ, դժգոհություններ եւ հարվածներ Աստծո կողմն է գալիս էին ժողովրդի այն մասի վրա, որոնք ծայրամասերն էին զբաղեցրել։ Միշտ ծայրամասերն էր հարվածը գալիս, ժանդախտը, գրագը եւ զանազան հարվածներ։ Մենք ծայրերը չմանգանք, մենք աշխատենք խորանալ, մենք Քրիստոսի մեջ խորանանք։ Աստված ասեց Աբրահամին, նայ այս երկիրը քեզ եմ տալու, մանարի, վերև, ներքև, քեզ եմ տալու այս երկիրը, ուրեմն մենք ճանաչենք Քրիստոսի սերը, այսինքն, ասում է հրակյալը, երկարությունը, լայնությունը, խորությունը, Քրիստոս դիեզերք է, խորանանք նրա մեջ, ինչքան որ դերը մեզի գտա։ Ես հիմա դարձյալ բիլի շարունակեմ, Եբրայեցիս թուղթն էինք մենք սերդում, գիտեք, չգիտեմ ես, կշարունակեմ մետագային, թե գվերջացնեմ, ուրիշ նյութ կվերցնեմ, չգիտեմ, բայց փորձեմ Եբրայեցիս թուղթը ավելի բարձ հասարակ ձևերով այսպես անցնել, կամ չգիտեմ հետագային ինչ կլինի, բայց ուզում եմ շարունակել այսօր, դուք գիտեք, որ մենք հրեշտակների մասին ենք խոսել, չէ՞, ուզում էի, որ հրեշտակների մասին դեղյակ լինեք, թե ովքեր են իրենք, այդ հոգեղեն էակները, որոնք մարմին ունեն, մարմին, երբ որ ծիսական եկեղեցին ժամանակին վիճում էին, թե գնդասեղի գլխի վրա քանի հրեշտակ կարող է դեղավորվել, արքեզի բան, հրեշտակները հոգեղեն մարմին ունեն, գնդասեղի վրա չեն դեղավորվի, նրանք մարմին ունեն, կարող են երևալ, կարող են չերևալ, կարող են ուդել, կարող են չուդել։ Ուրեմն տեսանք Աստծո հրեշտակները կան, սատանայի աբստամբ հրեշտակներ էլ կան, որոնք հետևել են սատանային, նաև դարդարոսի մեջ փակված հրեշտակներ կան, որոնք ջրեղեղից առաջ մեղք գործեցին և դարդարոսը բախված են Դարաստանի մեծ օրվան, նաև սատանայի զորքը կազմող դևեր կան, դևերը մարմին չունեն, գնդասեղի գլխի վրա կարող է պատահի, որ հազար հատ դև դեղավորվի, որտեղ մարմին չունեն իրենք, մի մարդու մեջ կարող է 5000-6000 դև մտնի, մարմին չունեն, իրենք ունեցել են ժամանակին, բայց հիմա չունեն, փնտրում են, մարմին են փնտրում, որ մեջը մտնեն։ Երբ որ մենք մահանանք, մեր հոգին դուրս կգա մարմնի մեջից, մենք էլ գլինենք, դև չենք լինի, բայց նրանց նման անմարմին գլինենք, բայց պիտի սպասենք, մինչև որ մեր հերթը գա, գարկը գա, և Աստված մեզի հոգեղեն մարմին պիտի դա, հոգեղեն մարմին, ինչ որ հրեշտակներ ունեն, և մենք հրեշտակների պես պիտի լինենք այդ ժամանակ, պիտի լինենք։ Եբրայեցիս թուղթը, ինչու համար ես վերցրի, ձեզի ասել էի, որտեղ Քրիստոսը, նրա անձը, նրա գործը, նրա աստվածությունը լավ ձևով ներկայացնող մի թուղթ է, ասեցի իմ քույրս, եղբայրներս էլ, թող լավ ճանաչեն Քրիստոսին, այս նպատակով։ Առաջի գլխի 4 համարը, և անչափ ավելի եղավ հրեշտակներ են, որչափ անոնց մե ավելի աղեկ ժառանգեց։ Քրիստոս
Հրեշտակներից ավելի լավ անուն ժառանգեց։ Որտեղ հրեշտակներեն որու սավ երբեք։ Դուրին որտիս ես, ես այսօր քեզ զնա։ Ինքը հրեշտակներից ավելի աղեկ անուն ժառանգեց։ Ինչ էր այդ ավելի աղեկ անունը։ Որդի, որդի, որ հրեշտակին ասեց որդի, բայց նրան ասեց, դունին որդիս ես, ես այսօր քեզ զնա, ավելի աղեք անուն, թեև Հիսուս մահվան չարչարանքների պատճառով հրեշտակներից վար էր եղել, բայց երբ որ ինքը մերելներից հարություն առավ, փառքով համբարձավ և Աստծո աջ կողմը նստավ. Եվ գարտում ենք Մատթեոս 3:17-ի մեջ հայրը ասավ. Դա է իմ սիրելի որդիս, որին հավանել եմ, որևէ հրեշտակի չասեցին որդիս, բայց նրան ասեց, դա է իմ սիրելի որդիս, որին հավանել եմ, հավանում եմ նրան, նրան մտի գրեք. Այստեղ մեջ բերված համարը անշուշտ սա Սաղմոսից է մեջ բերված, Սաղմոս 2-ն է, ես ձեզի գարտամ. Վեց համարը, ես օձեցի իմ թագավորս, իմ սուրբ լերանս Սիոնի վրա, հրամանը պիտի բատմեմ, դերը ինձի եսավ, թունին որդիս ես, այսօր, ես այսօր քեզ զնա, խնդրե ինձ մե, ու հետանոսները քեզի ժառանգություն պիտի դամ, ու երգերի ձայրերը քեզի ստացվածք. Ուրեմն, Սաղմոսից մեջ բերված է, ասված ասավ, դունին որդիս ես, ես այսօր քեզ զնա. Դեր Հիսուս Քրիստոսին երկու տեսանկյունից պետք է նայել, այստեղ Եբրայեցի ստեղծի մեջ, հոգևոր տեսանկյունից և նյութական տեսանկյունից, մարտեղության տեսանկյունից և աստվածության տեսանկյունից. Եվ անչափ ավելի եղավ հրեշտակներեն, որչափ անոցմ է ավելի աղեք անուն ժառանգեց, ժառանգեց, ձեր միտքը բայեք, վասնզի հրեշտակներեն, որու ուսավ երբեք, դունին որդիս ես, ես այսօր քեզ զնա, ձնա, ժառանգ և ձնա, Եհովայի վգանների գայթակղությունը հենց այստեղ է, որ գայթագղվում են Հիսուսի վրայով և նրանք ասում են գարժամանակ, որ չգար ինքը, մինակ հայրն էր, Եհովան էր մինակ, բայց հետո ձնավ, հետո եղավ, ասված է, բայց ասված մն է, Աստծո պես զորավոր չէ, բայց աստվածային հատկություններ ունի, խապված են, խապված, ընգած են Աստծո փառքից, սխալված են 100%-ով, անոնց մե ավելի աղեք անուն ժառանգեց, ուրեմն մի ժամանակ ժառանգ չէր, Հիսուս հետո ժառանգեց, հայրը հավանեց իրեն, ինքը ժառանգեց. Հիսուս մի ժամանակ չգար, հետո ձնավ հայրը. Սա մարդկային տեսանկյունից է, Հիսուսի մարդեղության տեսանկյունից է և ոչ թե աստվածային տեսանկյունից. Քրիստոս ամեն բանի դերն է ինքը, ինքը ժառանգ լինելու պետքություն չունի, բոլոր դիեզերքը իրենն է, ինքն է ստեղծել, իր մով եղավ ամեն բաները և իրեն համար եղավ ամեն բաները, Գողոսացից առաջին գլուխ, իր մով եղավ, ինքը ստեղծողն է և իրեն համար եղավ, Քրիստոսը վերցրա դիեզերքի մեջից,
Diyezerkaya ima şuni. İma şuni goytunrenal. İnka amen bani jarangne. Բայց քանի որ ինքը մարդկային մարմնով հայտնվեց, որպես մարդ ժառանգ դարձավ ինքը, խնդրե ինձ մե եւ հետանոսները քեզի ժառանգություն պիտի դամ, ինքը հավատացյալները ժառանգ ունեցավ, ինքը երկրավոր մի թակավորություն ժառանգ ունեցավ եւ շատ մը բաներ ժառանգեց ինքը. Քանի որ ինքը մարտացավ, մարմնացավ, այ դրա համար ես այսօր քեզ զնա, Քրիստոս հավիտենական է, երեք այսօր հավիտյան նույնն է ինքը, հայրը եւ ինքը նույնն են, մեկ են, ոչ առաջ, ոչ հետ, Եհովայի վկայնացնե բա գրված է զնա, մարտեղության համար է գրված զնա. Եվ ոչ թե ուրիշ բանի համար։ Գարտամ ես ձեզի։ Ռոմացի ստուղթը։ Ռոմացիս առաջին գլուխ։ Բողոս Հիսուս Քրիստոսի ձարը առաքյալը լալու գանչված, Աստծո ավետարանի համար որոշված, որ առաջվանե իր մարգարենուն ձերքով սուրբ գիրքերով խոստացավ իր որդուն մեր Տեր Հիսուս Քրիստոսի վրայով, որ մարմնի կողմանե Դավիթի սերունդեն եղավ, որ սրբության հոգիի կողմանե որդի Աստծո հայտնվեցավ զորությամբ մերելներեն հարություն առնելով, Աստծո որդի գոչվեցավ զորությամբ, երբ որ մերելներին հարություն արավ ինքը, որպես մարդ մեզ համար, ես այսօր քեզ զնա, դու ինձ որդիս ես, բա գրված չի, որ հրեշտակներն էլ Աստծո որդի են, այո, գրված է, հրեշտակներն էլ Աստծո որդի են, որովհետև նրանք Աստծո ձեռքով են ստեղծված, բայց մարդիկ Աստծո որդի չեն, նրանք մարդու որդի են, աթամի որդի են, որտև իրենց հորը նման մեղավոր ծնունդ ունեն իրենք, բայց եթե մեկը Քրիստոսը ընդունի, նա վերստին ծնունդ կունենա, հոգիից կձանվի և կգոչվի Աստծո որդի, անոնք որ զինքը ընդունեցին, անոնց իշխանություն տվավ Աստծո որդիներ գոչվելու, մենք Աստծո որդիներ ենք հիմա, որտև Քրիստոսով որդեգիր եղանք, ժառանգ եղանք, Աստծո որդի եղանք մենք հիմա, Գողոսացիս առաջին գլուխից ես կարդամ դեզի, 15 համարը, որ աներևույթ Աստծո պատկերն է, բոլոր ստեղծվածների անդրանիկը, Եհովայի վկայնացնե դեսար, բոլոր ստեղծվածների անդրանիկն է, դեր մարդկությունը չստեղծած, ինքը Քրիստոսին ստեղծեց, քավլիցի, Քավլիցի, որովհետև Հիսուս մերելներից հարություն արավ, որպես մարդ, Աստծո որդի, ինքը եղավ նոր մարդկային ցեղի գլուխը, Կորինթացից թղթի մեջ հիշված է առաջին աթամ և վերջին աթամ, առաջին աթամը մեր մարմնավոր հայրն է, մեր բաբան, որ մեղանչեց, նա մարմնավոր մարդու գլուխն է,
Քրիստոս որպես վերջին ադամ նոր ստեղծագործության գլուխն է։ Նոր ստեղծվածների անդրանիկն է որպես մարդ։ Դա չի վերաբերվում իր աստվածության։ Ոչ ժառանգ լինելը, ոչ էլ նրա ծնունդը գապ չունի իր աստվածության հետ։ Գապ ունի նրա մարդեղության հետ։ Հիսուս զորությամբ մերելներից հարություն առավ եւ Աստծո որդի գոչվեց, Աստծո որդի գոչվեց ինքը, եւ եղավ նոր մարդկային ցեղի, այսինքն հոգիի ծնածների անդրանիկը, որովհետեւ ինքը նախաբադի վլա, մերելներից առաջինը, անդրանիկը հարություն առած, նույնպես էլ նրանք, որ մերելներից հարություն պիտի առնեն։ Այն որ Քրիստոսի մեջ է, նա նոր ստեղծված մն է, հիներ անցան, ահա մի բան նոր եղավ։ Եվ Աստված ինչի համար արեց։ Ռոմացիս 8-րդ գլուխ եւ 29 համարը, վասնզի զանոնք, որ առաջ կճանչնար, առաջվանի սահմանեց իր որդվույն բատկերին գերմանանագից ըլալու, որբեսի անիկա անդրանիկ ըլա շատ եղբայրներու մեջ, որբեսի Քրիստոս անդրանիկը լինի, առաջինը լինի, նախաբադիվը լինի, ստեղծվածների անդրանիկը լինի, եւ ոչ թե ադամական ստեղծագործության մարդկության առաջինը։ Մարտեղության դեսանգյունից պետք է նայել եւ ոչ թե աստվածության։ Եթե աստվածությունը ուզում եք, խնդրեմ Գողոսացիս 15-ի շարունակությունը։ Աստծո բատկերը ներ բոլոր ստեղծվածների անդրանիկը, վասնզի անով ամեն բան ստեղծվեցավ, ինչ որ երկինքը ու ինչ որ երկրի վրա, անոնք որ գերևնան, անոնք որ չեն երևնար, թե աթորները, դերությունները, բեդությունները, իշխանությունները, բոլոր բաները անով ու անոր համար ստեղծվեցան, ու անիկա ամեն բանը առաջ է։ Աստված մարմինով այդ նվեցավ, Աստված մարդ եղավ, Հիսուս Քրիստոս եղավ, վերջին ադամ եղավ, որպեսզի լինի նոր ստեղծվածների գլուխը, առաջնորդը։ Դրա համար Աստված ասում է, ես այսօր քեզ զնա, բայց հավիտենության մեջ ինքը եւ հայրը մեկ են։ Հորը կարող ես Եհովա ասել, Քրիստոսին կարող ես Եհովա ասել, նույնն է, հայրը որդվո մեջն է, որդին հորը մեջն է, տարբերություն չկա։ Նույն բանը մենք կարդում ենք հայտնության գրքի 3-րդ գլուխ եւ 14 համարի մեջ։ Լավոդիկեի եկեղեցին է ասվում, այսպես կսե ամենը հավատարիմ ու ճշմարիտ վգան, Աստծո արարածներուն սկիզբը, Աստծո արարածներուն սկիզբը, անավատ մարդիկ չեն պատկանում Աստծուն, նրանք պատկանում են սատանային։ Մարդը երկու դեր կարող է ունենալ, կամ Քրիստոս, կամ սատանան։ Ես չգիտեմ դու որ մեկը ունես հիմա, եթե չունես Քրիստոսը, աբաշխարի, խոստովանի, որ մեղավոր ես, ադամի որդի ես, ընդունի Քրիստոսը, որ փրկվես, եթե ոչ, սատանայի հետ դժոխք պիտի գնաս։ Գարձեմ թե անհասկնալի բաներ չեմ խոսում, չէ՞, շատ հստակ եմ խոսում, կամ Քրիստոս, կամ սատանան, երրորդը չկա, չես կարող չեզոք մնալ։ Մենք նույն դողերի մեջ գարտում ենք, այստեղ մենք հիշեցինք Հիսուսի մարտեղության մասին,
Միևնույն ժամանակ էլ մենք տեսնում ենք Քրիստոսի աստվածության մասին այստեղ։ Իր հրեշտակները հոգիներ գնե, իր բաշտոնյաները գրագի բոց։ Հրեշտակներին այդպես իրենքը Baştonyaner en, hokiner en, gragi botskani, zorutyun en, mi hereştak gelni, mi gişerva meç, ahir yotanasunin kazar zinvora gespanni. Gam mi hereştak zorutyun uni, gerta yev sadanayin gbarni, yev gagabi u andunda gagatsi. Edo el asumen, Եթե աստված զորավոր բասադնային ինչի ավան արել, ուրեմն նա էլ զորավոր։ Ամբողջ իրաբական Սուրբ Գրքի մեջ կա։ Եթե չես խորացել, խորացի։ Նրա սկիզբն էլ գրված, նրա վաղճանն էլ գրված, ամեն ինչը։ Բայց աստված ծրագիր ունի։ Սակայն որդին գսե, քու աթորդ ով աստված, հավիդյանս հավիդենից է։ Որդու համար է ասում, բայց քու աթոռդ ով աստված, երբ որ հայրը նրան աստված է ասում, դու նրան իջեցնում ես մարդկային դասակարգի, գարկի ես իջեցնում, ինչ եղավ դա, քու աթոռդ ով աստված, հավիդյանս հավիդենից է, քու թագավորության գավազանդ ուղղության գավազան է, Արդարությունը սիրեցիր եւ անօրենությունը ադեցիր։ Անոր համար ով աստված։ Քու աստվածդ ուրախության յուղով օծեց քեզ, քու ընկերներդ ավելի։ Անոր համար ով աստված, որդի աստված։ Քու աստվածդ հայրն աստված։ Ուրեմն հայրն աստված, որդին աստվածին է ասում։ Քեզ հավանեց ուրախության յուղով օծեց քու ընկերներդ ավելի։ Մենք Քրիստոսի օձությունը ունենք, բայց բուն օձությունը Քրիստոս ինքն է։ Մենք մեր գոչումը, մեր հարկը լավ իմանանք, մենք օձություն ունենք Սուրբեն, օձություն ունենք։ Երբ որ Աստված մեզի պիտի առնի, մեզ պիտի չնայի, եթե մեզի նայի Աստված, մեզ երկինք պիտի չերտանք, ահ Քրիստո, մեզ պիտի չերտանք։ Բայց աստված իր որդին պիտի նայի, դուք օձություն ունիք Սուրբեն։ Դասամարը, եվ դուն ով դեր սկիզբեն երկրի հիմերը դրիր, ու երկինք ու ձերկերուտ գործն է։ Եվ դուն ով դեր, ով է այդ դերը, Քրիստոսը, եվ դուն ով դեր սկիզբեն երկրի հիմերը դրիր, ու երկինք Կու ձերկերուտ գործն է, անոնք պիտի գործվին, ամենը, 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 հրեշտակները, երկինքը, դիեզերքը, ամենը պիտի գործվին, բայց դու կգենաս ու կմնաս, ամենը լատի պես պիտի մաշին, վերարգույի պես պիտի գալարես սանոնք, պիտի փոխվին, պիտի ոչնչանան, բայց դու նույն ինքն ես, ու քու դարիներդ պիտի չբաքսին։ Եթե մեկի դարիները հավիդենական են, ուրեմն անցյալ ժամանակի մեջ էլ հավիդենական են։ Եթե մեկը ի հավիդենից գոյություն չունի, նրա գալիք հավիդենությունը հավիդենություն չի կարող լինել։ Վասնզի ինքը անչափ ավելի եղավ հրեշտակներեն, որ անոնց մեջ ավելի աղեկ անուն ժառանգեց։ Վասնզի հրեշտակներեն, որու ըսավ երբեք, որ ինքը դեր է, ինքը հրեշտակներից ավելի աղեկ անուն ժառանգեց, անուն, այդ անուններից մեկն էլ դեր լինելն է Քրիստոսի։ Դեր, Քրիստոս դեր է,
Մարտեղության դեսանգյունից էլ դերը ինքը, Աստվածության դեսանգյունից էլ դերը ինքը, ինքը դեր է, որպես ստեղծագործության համար, ինքը դեր է նաև փրկագործության մեջ էլ. Գարտան Ֆիլիպեցի թուղթը, որտեղ որ գրված է Քրիստոսի դեր գոչումը. Ինքը Աստծո գերբարանք ուներ, բայց հապշտագություն չսեբեց Աստծո հավասար լինելը. Հաբա անձը ունայնացուց, որտեղ միտք չուներ ինքը իրեն ցույց տալ, որ ինքը Աստված է, ինքը պետք է որ խոնարհվեր, որպեսի փրկությունը աշխարհ բերեր, ինքը մարդկային մագարտակի պետք է իջներ ինքը, եւ ինքը ծառայի գերբարանք արավ, մարդոս նման եղավ, գերբարանքով էր մարդու նման լինելով, մարդու պես գտնվեցավ, ինքը զինքը խոնարհեցուց մինչեւ մահվան նազանդ եղավ, ու այն էլ խաչի մահվան, սրա համար էլ Աստված խիստ բարձրացրեց նրան, քանի որ ինքը այն աստիճան խոնարհվեց, խիստ բարձրացրեց նրան Աստված, եւ նրան անուն մը դվավ, որ ամեն անունը վեր է. Այնպիսի մի անուն, որ երբեք հրեշտակներին չդվեց այդպիսի մի անուն. Ինչ էր այդ անունը? Որպեսի ամեն լեզու դավանի, թե Հիսուս Քրիստոս դեր է Հոր Աստծո փառքի համար. Անուն մը, որ ամեն անունը վեր է, որ Քրիստոս դեր է ինքը. Ամեն լեզու պիտի դավանի. Ինչ որ երկինքի մեջ կա, հոգեղենիակները, ինչ որ երկրի վրա կա, դա լինի արքայության մեջ, դա լինի սանդարամերի մեջ, դժողքի մեջ, ամեն լեզու բիրի խոստովանի, բիրի դավանի, թե Քրիստոս ինքը դեր է. Է լավ, թող դեր գոչվի, բայց հասկանում ենք դեր գոչվելը ինչ է նշանակում. Դե եկեք խորանանք, որ իմանանք դեր ինչ է նշանակում. Գործարակելոցի մեջ Պողոս Սարակյալը, Պետրոս Սարակյալը այսպես է գրում, Գործարակելոց 2:36-ի մեջ. Ուստի բոլոր Իսրայելի դունը ճշմարտապես թող գիտնա, որ Աստված զանիգա դերա լրավ, օձյալ ալ, այն Հիսուսը զոր դուք խաչեցիք. Աստված զանիգա դերա լրավ, օձյալ ալ. Ուրեմն Քրիստոսը դեր երկու դեսանգյունից, ինչպես ասեցինք, մարտեղության դեսանգյունից եւ Աստվածության դեսանգյունից. Հովաննու ավետարանի 13-րդ գլուխը, դեսեք Հիսուս ինչ է ասում, 13-ի 13 համարն է, դուք ձիս վարդապետ ու դեր կգոչեք և աղեք կսեք, վասնզի այնպես եմ, հաբա եթե ես դերս ու վարդապետս ձեր ոտքերը լվացի, պետք է որ դուք ալ իրարու ոտքեր լվակ, դուք ձիս դեր կգոչեք, աղեք կնեք և այդպես եմ, Հիսուս դեր է, իր մարտեղության դեսանգյունից, միակ դերն է ինքը, ուրիշ դեր չկա. Եվ Հիսուս ասեց, երկրի վրա ձեզի հայր մի գոչեք մեկին, վարդապետ մի գոչեք, դեր մի գոչեք, բայց մարդիկ դեր գոչվում են իրենք, այն էլ մի անգամ չէ, երկու անգամ, դեր դեր են ասում. Բայց մենք մեկ դեր ունենք, որ մեն ամեն բաները. Առաջին Կորինթացի 8-րդ գլուխ,
Բանանք եւ գարտանք։ Ուտի վեցը։ Բայց մենք մեկ Աստված ունենք, Հայրը, որ մեն ամեն բաները եւ մենք ալանով ու մեկ Տեր Հիսուս Քրիստոս, որ մեն ամեն բաները ու մենք ալանով։ Մեկ Տեր Հիսուս Քրիստոս, ուրիշ Տեր չունենք մենք։ Քրիստոս իր որպես դեր ինքը Հոր Աստծո Փառքի վրա է եւ ամեն բանի ժառանգն է։ Մենք իրեն ենք պատկանում փրկագործությամբ, մեր դերն է։ Երկրի վրա ասմած եզի ասում է դեր մի գոչեք, դու Քրիստոսի ազատացյալն եք։ Չեմ ուզում երկարել, Քրիստոսի դեր լինելը շատ ավելի կարևոր է աստվածության տեսանկյունից դիտելով։ Դրա համար Գորինթացիս, առաջին Գորինթացիս 12-րդ գլխի մեջ կարդանք, 12-ը եւ 3-րդ համարը։ Եվ մեկնալ չի գրնար Հիսուսը դեր գոչել, եթե ոչ հոգվով սրպով։ Մեկը չի կարող Հիսուսին դեր գոչել, եթե ոչ հոգվով սրպով, այսինքն Սուրբ Հոգիով։ Եթե Սուրբ Հոգին չլինի, պիտի չկարողանա Հիսուսին դեր գոչել։ Բայց մարդիկ հիմա շատերը նույնիսկ հոգին չունեցողներն էլ դեր գոչում են։ Բայց ինչ է նշանակում դեր գոչելը։ Այս է խնդիրը։ Ո՞վ է այդ դերը, որ մենք Հիսուսին գոչում ենք որպես դեր։ Աստծո խոսքի մեջ մեզի հետևյալ ճշմարտություններն են հայտնվում։ Ծննդոց։ Մենք կարդում ենք ծննդոց գիրքը, առաջին գլուխը, որտեղ որ գրված է. Եվ Աստված 26 համարը, առաջին գլխի։ Եվ ասավ Աստված, մեր պատկերի ու մեր նմանությամբ ես մարդն ենք։ Եվ Աստված իր պատկերով ստեղծեց մարդը, Աստծո պատկերով ստեղծեց սանիգա։ Եվ Աստված անոնց ասավ, աջեցեք։ Եվ ասավ Աստված, ահա ձեզի դվի բոլոր երկրի վրա եղած ամեն սերմը։ Եվ Աստված իր ամեն ըրածը տեսավ, եւ շատ բարի էր։ Եվ Աստված, եւ Աստված, եւ Աստված։ Երբ որ մենք կարդում ենք երկրորդ գլխի 4-րդ համարը, գարձես թե փոխվում է արդեն։ Առաջին 2-3 համարները ասավ, եւ Աստված իր ըրած գործերը 7-րդ օրը լմացուց, եւ Աստված 7-րդ օրը հանգստացավ, եւ ամեն գործերեն զորոնք Աստված ստեղծեց ու ըրավ։ Աստված 7-րդ օրը հանգստացավ իր բոլոր գործերեն։ Բայց Աստված իր հանգստից ելավ, նորից է սկսեց աշխատել, այս անգամ ոչ թե ստեղծագործության համար, փրկագործության համար, քանի որ մարդը անգում ունեցավ։ Բայց 4-րդ համարից մենք կարդում ենք, ասոնք են երկնքի ու երկրի ծնունդները, անոնց ստեղծված ադենը, այն օրը, որ Տեր Աստված երկիրն ու երկինքը հրավ։ Մինչ այդ Աստված հրավ, Աստված հրավ, եւ հիմա ասավ, Տեր Աստված հրավ։ Ինչու համար փոխվեց, բադահագան բաներ դա։ Ուրեմն Տեր Աստված նշանակում է ըստ բնագրի Եհովա Էլոհիմ, Տերը Եհովան է, դա թարգմանվում է Եհովա։
Der, Lord. Հրեաներ ասում են Հաշեմ։ Էլոհիմը աստված է։ Էլոհիմը 7-րդ օրը հանգստացավ։ Էլոհիմը հոգնագի է։ Մեկից ավելի։ Ստեղծագործության աստվածն է Էլոհիմը։ Քրիստոս, որ մեզ ստեղծեց ամեն բաները, Էլոհիմն է։ Հայրը, Որդին և Սուրբ Օգին։ Երրորդությունը։ Բայց Դեր Աստված Եհովա Էլոհիմն է, Դեր Աստված, Դերը Եհովան է ինքը, որպես ստեղծագործող Աստված Էլոհիմն է, բայց երբ որ Աստված իր անունով հայտնվում է, ինքը Եհովան է, որը թարգմանվում է Դեր։ Մեր հայ Աստվածաշունչի մեջ հաճախ Եհովա է գրված, դեղեր էլ կան, որ Դեր է գրված։ Դա թարգմանվում է Եհովա, դա Աստծո անունն է։ Մեկը չկա, որ Հիսուսը Դեր գոչի, եթե ոչ հոգվով սրպով, եթե Սուրբ Օգին չունես, չես կարող Քրիստոսին Եհովա գոչել, պիտի անջատես նրան Եհովայից, Աստված չի անջատվում։ Եվ քանի որ Եհովայի վկաները Սուրբ Օգին չուներ իրենց մեջ, որ Քրիստոսի օգին է, չեն կարող Քրիստոսին Եհովա գոչել։ Այս է պատճառը։ Ուրեմն պարզապես Հիսուսին Դեր գոչել չէ, նրան ճանաչել որպես Եհովա Աստվածը։ Եվ Աստվածը սա Մովսեսի հրեշտակը պիտի ուղարկեմ, որպեսզի քեզ դանի այն երկիրը։ Զգուշացեք, իմ անունս նրա վրա է։ Եվ Աստված մորենի մեջ երևցավ, ասավ, ես եմ Աբրահամի Աստվածը, իմ անունս Եհովա, իմ հիշատակս Հավիգյան այս է։ Եվ մենք գիտենք, որ այդ հրեշտակը, որի վրա այդ անունը գոչված էր, Եհովա Քրիստոսն էր դա։ Եվ այդ վեմը, որ գնում էր ժողովրդի հետ, Եհովան էր նա, Քրիստոսն էր։ Եվ նա այնպիսի մի անուն ունի, որ ավելի աղեկ անուն է, որ մի հրեշտակին չի դրվել երբեք այդպիսի անուն։ Ասում ենք բարձբաներ պիտի կարոզենք, բայց ստիված ենք լինում, երբեմն ավելի նորից խորանալ, որ հնարավոր չի, պետք է որ բացադրել ինչ-որ ձևով, պետք է որ բացադրել, բայց պիտի աշխատենք ավելի թեթևացնել, ես չգիտեմ։ Ուրեմն Քրիստոս ինքը մարտեղության տեսակետից, փրկագործության տեսակետից Դեր է, ինքը մեր Դերն է, նոր ստեղծագործության գլուխն է ինքը, և որպես Աստված ստեղծագործությամբ էլ էլի մեր Դերն է, մեր Հայրն է, Եհովան է, չես կարող իրարից ստադել։ Երբ ասում ենք Դեր Հիսուս Քրիստոս, այդ ինչ է նշանակում։ Նշանակում է Եհովա Փրկիչ Էլոհիմ, ուրիշ բան չի, դա է։ Այդպես պիտի հասկանանք։ Ուրեմն մեր ժամը սպարվեց դարձյալ, թույլ տվեք, որ այս նյութի շուրջ մի քիչ ավելի նորից շարունակենք, հետո կամաց-կամաց կաշխատենք, որ ավելի մատչելի բաներ տալ ձեզի, որպեսի ամենս էլ օրհնվենք Աստծո խոսքովը։ Միայն որ ինչպես ասում է այստեղ, անոր համար պետք է մեզի ալավելի ուշադրություն տալ մեր լսած բաներում, որ չլատ երբեք բաքսինք։ Եթե մեր լսած բաներին ուշադրություն չդանք մենք, մենք կբաքսենք։ Բաքսել ինչ է նշանակում, կշեղվենք։ Բաքսել ինչ է նշանակում, կվրիբենք,
Գվրիբենք ինչ է նշանակում Գնացքի գայրանում սպասեցիր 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 գնացքը չեգավ Ուշացավ Թրեյնը ուշացավ Հետո ուշադրություն չդարձրիր Գնացիր ասեցիր որ գնա մի հատ խմելի կառնեմ կամ կարիքի համար ուրիշ բաները գնացիր եգավ ու գնաց Եգավ ու գնաց Վրիբեցիր Պետք է մեզի ալ ավելի ուշադրություն դալ մեր լսած բաներուն, որ չլատի երբեք վրիբենք։ Լավ, Աստված օրհնի բոլորս, եղբայրներ, քույրեր, ամեն։